Մենք նաև բավականին ակտիվ ենք դրել այս տարի նոր կապիտալի տարեր ներգրավելու ուղղությամբ եւ մեզ հաջողվել է տարվա ընթացքում ներգրավել շուրջ 18 միլիոն դոլարին համարժեք ստորադաս փոխանցում մեր գործընկեր միջազգային ֆինանսական կառույցներից մեկից, որը իհարկե մեզ հնարավորություն է տվել մեր հետագա աճը ապահովելու համար։ Բացի դրանից մենք նաև բավականին ակտիվ ենք եղել նաև կառավարության կողմից սուբսիդավորվող վարկերի տրամադրման հարցում։ Մենք երկու ծրագրով, որոնք են COVID-ի համաճարակի սուբսիդավորման ծրագիրը և երկրորդը դա գյուղատնտեսության աջակցման ինտենսիվ այգիների ստեղծելու նման սուբսիդավորման ծրագիրը, այդ երկու ծրագրով ընդհանրապես տրամադրել ենք 600 բաժ, ընդհանուրը 40 միլիարդ դրամ փոխվելու։ Իսկ բնակարանների հետ վստահ ենք, որ արդեն կայ է նման բնակարանը, նման սերվիսը բնակարանում չի, եւ դա նշանակում է, որ այդ էկոհամակարգում դա կարա զարգացնելի գործընկերի կողմից դրա դեպքում առողջապատողի կողմից։ Հիմա եթե մարդը արդեն ընտրել է տունը եւ դիմում ապակալումով, դա արդեն ֆինանսական սերվիս է, որը մենք արդեն թվային տեսքով նույն հարկավում տրամադրում ենք։ Այսինքն էկոհամակարգի առաջի ամենակարևոր պրինցիպներից մեկը դա է, որ այդ ամբողջական պրոցեսը լինի մեր հարկավոր։ Սերվիսները կարող են տրամադրվել տարբեր գործընկերների կողմից, բայց այդ փորձը ամբողջ ճանապարհը անցնելու դեպքը լինի մեր հարկավոր։ Դա առաջին, այսպես ասած, դրույթը։ Երկրորդը, ոնց նշեցի, քանի որ բոլոր սերվիսները կարող են տրամադրվել գործընկեր համակերպությունների կողմից, դա նշանակում է համակարգը պետք է լինի բաց ինտեգրացիայի համար, այսինքն թվային ճանապարհով գործընկեր կազմակերպությունները կարողանան հեշտությամբ ինտեգրել և իրենց սերվիսը հակակարարեն այդ էկոհամակարգին։ Եվ երրորդը, դա թվային այն արխիտեկտուրանը, որը հնարավորություն է տալիս այդ ամբողջ համակարգը այդ բոլոր ինտեգրացիաներով կարողանա պահպանի և մեջ ունենա մասշտաբի աճի պոտենցիալը և կարողանա տեխնոլոգիապես դա ապահովել։ Այդ երեք դրույթներն են մեր ոնց որ ասած հիմնականը, և դրանով ենք մեկնաբուծում էկոհամակարգ, որտեղ այն տեսնում ենք, որ ամբողջ ճանապարհը լինի դա իպոտեկային ճանապարհ, ավտոմեքենայի վաճառք, էլեկտրոնային կոմերցիայի հարթակ, այդ տարբեր խնդիրները լուծելու ճանապարհները կլինեն ամեն մեկը իր հարթակում։ Մենք նմանատիպ հնարավորություն ստեղծել ենք, որ ապահովագրական ընկերությունները իր մեջ հարթակի միջոցով հնարավորություն ունեն մեր ծառայությունները ներկայացնել հաճախորդին։ Եվ այսօր այդ հարթակի միջոցով կարող են հաճախորդները 5 տեսակի ապահովագրական ծառայություն ունենալ, բայց այդտեղ մենք բանկը հանդես է գալի ըստերության ուղղակի որպես ուղորդող և որպես հարթակ։ Բայց ամեն դեպքում հաճախորդների համար այդ թվային լուծումները ներդրված են, և ինչպես բանկային ծառայությունների դեպքում էին նկարագրում, առանց մասնակցում ապահովագրական ընկերության այցելելու օնլայն կարող են այդ 5 ամենապահանջված տեսակներն մեր կարծիքով այդ օրիստերը գնալ։ Մի փոքր ավելի պարզաբանելու, հա, որպեսզի ավելի հասկանալի լինի մեր լսողների, ոչ ֆինանսական ծառայություններ օրենքի համաձայն, եթե դա վերաբերվում է անշարժույթի ձեռքբերմանը, դա կարող լինի գնահատում անշարժույթի ապահովադրություն անշարժույթի, հետագայում վերանորոգում անշարժույթի, հա, և այլն և այլն։ Եթե մենք խոսում ենք փոքր միջին բիզնեսի համար, այստեղ իհարկե հարթակի միջոցով նոր ապագայում աննախատեսվում, որ ներգրավելով համագործակցող կազմակերպությունների հնարավորություն կլինի հաճախորդներին օգտվելու հաշվապահական ծառայություններից, իրավապանական ծառայություններից, ծրագրավորման և այն բոլոր ծառայությունները, ովքեր որոնք որ կարիք ունեն
լինելու այդ հարթակի ներքում։ Իհարկե, դա նաև ևս մեկ հնարավորություն է տալիս, որ հարթակի մասնակիցները իրար մեջ կարող են նաև համագործակցել, նոր գործընկերներ գտնել և նոր շուկաներ մտնել։